գիտականների, հետազոտողների, գործարարների և ներդրողների Հայաստանից և ամբողջ աշխարհից։ Այսօրվա ասուլիսի բանախոսներն են Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը, միջոցառման այս տարվա հիմնական բանախոս, խոշոր գիտնական, գրող և փիլիսոփա Նիկոլաս Թալեբը, ով մեզ է միացել տեսակապի միջոցով։ Այս պահին սիրով խոսքը փոխանցում Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանին։ Տիկնակ և պարոնայք, հարգելի լրագրողներ, ողջունում եմ ձեզ էկոնոմիկայի նախարարությունում, ուրախությամբ հայտնում եմ, որ այս տարի դեկտեմբերի 1-ին և 2-ին Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում արդեն երկրորդ անգամ կանցկացվի Գիտության և գործարարության օրեր համաժողովը։ Մեր բոլորի ջանքերով այս իրադարձությունը խոստանում է դառնալ մի հարթակ, որը կմիավորի գիտության և բիզնեսի աշխարհները, խթանելով նորարարությունը, համագործակցությունը և առաջընթացը։ 2022 թվականին Գիտության և գործարարության օրեր համաժողովի շրջանակում, գիտեք, առաջին անգամ Հայաստան ժամանեց Նոբելյան մրցանակակիր Արտեմ Փաթեփությանը։ Հայ հանրությունը հնարավորություն ունեցավ ծանոթանալու նրա անցած ճանապարհի և գրանցած հաջողությունների հետ անմիջապես իրենից։ Համաժողովին ներկա էր նաև Ստարմոս փառատոնի համահիմնադիր Գարիկ Իսրայելյանը, Աբու Դաբիի Նյու Յորքի համալսարանի պրոֆեսոր Գեորգի Դերդուգյանը և այլոք։ Ավելի տպավորիչ պատկերացում կազմելու համար այս պահին առաջարկում եմ դիտել նախորդ տարվա համաժողովի ամփոփիչ տեսանյութը։ Խնդրեմ։ Գիտության և գործարարության օրեր 2022 համաժողովը, որի նպատակը գիտության և բիզնեսի ասպարեզներում փոխգործակցության զարգացումն ու գիտության առևտրայնացման հնարավորությունների բացահայտումն էր, Հայաստան էր բերել հայ գիտական մտքի համաշխարհային իսկաների, ինչպես նաև բիզնեսի ոլորտի ակնառու ներկայացուցիչներ։ 5 օր 2022 թվականի հունիսի 13-ից 17-ը մայրաքաղաքը հյուրընկալեց իրենց փորձն ու հմտությունները հայրենիքում ներդնելու պատրաստ անվանի գիտնականներին։ Առաջին անգամ չէ, որ էկոնոմիկայի նախարարությունը նման մասշտաբի միջոցառում էր անցկացում Հայաստանում, հավատարիմ մնալով իր սկզբունքներին։ Սակայն այս կողմն առանձնահատուկ էր նրան, որ նվիրված բանախոսների թվում էր հայազգի Նոբելյան մրցանակակիր Արտեմ Փաթեփությանը։ Գիտեք, գիտության մասին, գիտության դերի մասին մենք հաճախ ենք խոսում, բայց գիտությունը սոսկ ուսումնասիրության առարկա չէ, այն առաջընթացի, նորարարության և լուսավորության գլխավոր գործոններից մեկն է, որը մարդկությանը հասցրել է մեծ բարձունքներ։ Գիտական հայտնագործությունների միջոցով մենք ավելի խորը ըմբռնում ենք ձեռք բերել տիեզերքի մասին, բացահայտել կյանքի առեղծվածքներ և մշակել նոր տեխնոլոգիաներ, որոնք եղել են բեկումնային և հեղափոխել են մեր կյանքի բոլոր ոլորտները։ Հայաստանում աշխատում է ավելի քան 4000 գիտնական և մեր նպատակը պետք է լինի նրանց աշխատանքի արդյունքը բերել մեր առօրյա, ներդնել այն ապրանքարտադրության և ծառայության ոլորտներում, դարձնել հանրության համար հասանելի։ Պետք է հասնենք այն մակարդակին, երբ երիտասարդությունը կսկսի ավելի մեծ հետաքրքրություն ցուցաբերել գիտության նկատմամբ և գիտությամբ զբաղվելը կդառնա ավելի հրապուրիչ և հեռանկարային։ Գիտության և գործարարության օր համաժողովի դերը և կարևորության մասին։ Այս համաժողովի միջոցով մենք նպատակ ունենք կամրջել ակադեմիական գիտելիքը և գործարար միջավայրի ժամանակակից պահանջները, հզորացնելով մեր արտադրական ներուժը և դրանով իսկ խթանել մեր պետության տնտեսական աճը։ Գիտելիքային նախագծերը մնայուն արժեք են պետության համար և հաջողությամբ այն առևտրայնացնելու պարագայում կարող են դառնալ Հայաստանի կարևոր այցեքարտերից մեկը։
Էկոնոմիկայի նախարարությունն անձամբ ստանձնել ենք հանձնառություն աջակցելու այն նախաձեռնություններին, որոնք խթանում են ստեղծարարությունը ու գիտելիքահենք ձեռներեցությունը։ Մենք խորապես հավատում ենք, որ գիտելիքը սահմաններ չի ճանաչում եւ որ միասին կարող ենք հարթել գիտելիքի եւ գործարարության համատեղ ճանապարհը։ Այդ իսկ պատճառով էլ նախաձեռնել ենք Գիտության եւ գործարարության օրեր համաժողովը, որը ծառայելու է որպես միավորող հարթակ գիտնականների, գործարարների, ներդրողների եւ ոլորտային քաղաքականություն մշակողների համար։ Բացի ներքին աշխատանքից պետք է ակտիվորեն ձգտենք համագործակցել միջազգային գործընկերների հետ։ Այլ երկրների հետ գործընկերության միջոցով կարող ենք բացել նոր շուկաներ մեր գիտնականների համար եւ տալ նրանց համագործակցության հնարավորություն։ Նշեմ մի քանի հանգամանք, թե ինչու է համաժողովի անցկացումը կարևոր։ Նորարարության խթանում, գիտնականների, գործարարների համար հարթակ տրամադրելով, ցուցադրելու իրենց առաջադեմ հետազոտություններն ու հայտնագործությունները, համաժողովը խրախուսելու է նոր գաղափարների եւ տեխնոլոգիաների զարգացմանը, որոնք կարող են խթանել տնտեսական առաջընթացը։ Գիտելիքների փոխանակում։ Գիտության եւ գործարարության օրերը նպաստելու են գիտելիքի եւ փորձի փոխանակմանը ակադեմիական եւ գործարար համայնքների միջեւ։ Ներդրումների ներգրավում։ Նման միջոցառման կազմակերպումը գրավում է ինչպես ներքին, այնպես էլ միջազգային ներդրողների ուշադրությունը, քանի որ պոտենցիալ շահագրգիռ կողմերը ականատես են լինում նորարարության աճի ներուժին, նրանք կարող են հակված լինել ներդրումներ կատարել հայկական ստարտափերում եւ նախաձեռնություններում, աջակցելով երկրի տնտեսությանը եւ ստեղծելով նոր աշխատատեղերի հնարավորություններ։ Միջազգային ճանաչում, հաշվի առնելով, որ համաժողովը ներգրավում է մասնակիցների եւ բանախոսների աշխարհի տարբեր հատվածներից, այն միտված է լինելու բարձրացնել Հայաստանի ճանաչելիությունը համաշխարհային ասպարեզում։ Նորարարությունների ցուցադրում, միջոցառումը նորարարների եւ ձեռնարկատերերի համար հնարավորություն է տրամադրում ցուցադրել իրենց գաղափարները եւ տեխնոլոգիաները ավելի լայն լսարանի համար, ներգրավելով պոտենցիալ ներդրողների եւ բիզնես գործընկերների։ Գիտելիքի տարածում, համաժողովը ծառայելու է որպես գիտելիքի փոխանակման կենտրոն, ոչ միայն միջոցառման ընթացքում, այլ նաեւ դրանից հետո, հիմք հանդիսանելով գործարար կապեր ստեղծելու համար։ Նասիմ Նիկոլաս Թալեբ, այս տարի եւս ունենալու են գիտության եւ բիզնեսի ոլորտներում տարբեր հաջողություններ գրանցած հայ եւ օտարերկրյա հայտնի խոսնակների։ Ուրախ եմ հայտարարել, որ մեր ժամանակների ամենանշանավոր մտավորականներից Նասիմ Նիկոլաս Թալեբը մասնակցելու է համաժողովին որպես հատուկ հյուր։ Պարոն Թալեբի բեկումնային ներդրումը գիտության, այդ թվում ֆինանսների, վիճակագրության եւ ռիսկերի ոլորտում նրան համաշխարհային համբավ են բերել։ Այս պահին եկեք տեսազանգի միջոցով կապ հաստատենք պարոն Թալեբի հետ։ Շնորհակալություն պարոն Թալեբ, մեզ միանալու համար, անհամբերությամբ սպասում ենք Հայաստանում մեր հանդիպմանը։ Գիտեմ, որ դուք ձեր գրքերում հաճախ եք հիշատակում հայերի մասին, որպես ձեր մանկության բակային ընկերներ, որոնց հետ հաճախ նաև վիճել եք, խաղացել եք։ Ուստի կարծում եմ, որ ավելի շատ բան գիտեք հայերի մասին, քան այլ մարդիկ։ I grew up in Lebanon, which in fact can be easily seen as a sort of like an Armenian outpost. And at a time when there was a high concentration of Armenians in my neighborhoods, we all in northern Lebanon, and later on I wrote a genetics paper showing that most of northern Lebanon, the mountains, were inhabited by population that came from Armenia 6,000 years ago. And that's probably how we got wine, as you may guess. And so culturally, we grew up and it's mixed. So, and later on, I've lived in different cities, and every time you go to the Armenian neighborhood, there was a saying in Lebanon, you always need to have an Armenian friend. So coming to Armenia
just one moment, interpreter should translate and then come back. Yeah, 1 minute. Ձեր գրքերից մեկի թես անգլերեն ասում, թե հայերեն։ Ձեր գրքերից մեկում հակափոխրունություն գրքում մի արտահայտություն կարելի ասել դուք դիսկրեդիտացրել եք, երբ խոսում եք Թալես Միլետացու մասին, ով փիլիսոփա էր աղքատ եւ հետո ինչ-որ պահի մի գործարքով հարստացավ, երբ վարձակալեց Միլետ քաղաքի մոտ գտնվող բոլոր ձիթապտղի գործարանները, դրանով այն արտահայտությունը, որ ով կարողանում է անում է, իսկ ով չի կարողանում փիլիսոփայում է, պաստորեն դարձավ արդեն հնացած։ Հիմա մենք մտածում ենք, թե ինչով փոխարինենք փիլիսոփայել բառը, բայց դեռ չենք գտնում։ Ինչ-որ առաջարկներ կա։ I would like to say that in one of your books, in a book that is called Anti-Fragility, you have actually discredited one of the ideas that is quite famous, because you know when you were talking about Thalys and you were talking about poverty, there was this still that he made that had made him instantaneously rich, and he could rent out everything, and this was a story connected with the olive oil. I wanted to say that there is this idea that you were saying that some people can... Unfortunately, I'm not hearing very, very well. Do you hear me? Not very well. The sound is not distinct. I can hear vaguely. Yeah. But Okay. I can hear you, but I can't understand. I mean, I understand with my heart the translation, but not with my brain. I'm just talking about the book Anti-Fragility. Do you hear me or no? Thank you. Yeah. Yes. Yeah. So, and there is an expression there when you describe the situation with Thales from Milet, that there was a common saying that everyone who can, they do, and everyone who can't, they just are busy with philosophy. I see. So, and then when Thales became rich, so this expression became obsolete. So how we have to substitute that expression? Well, thank you very much. Yeah, the Thales is one of my favorite stories. And basically the idea of anti-fragility or finding complexity, finding big payoffs is what hopefully I'm going to discuss in an anti-fragile country, again, Armenia. Yeah. A country that has a lot of chaos, a lot of turmoil, a lot of anything and bounces back. And particularly the Armenian diaspora, very anti-fragile. Ես պիտի ասեմ, որ սիրած պատմություններից են, քանի որ այո հակապատմության դեպքի մեջ ես դրա մասին գրում եմ, եւ դեքսա նաեւ առնչվում է քաոսի հետ, հաշվի առնելով այն ամենը, ինչ կատարվում է Հայաստանում, կասեի, որ բավական քաոսային իրավիճակներ ամբողջ աշխարհում ինչ-որ տիրում է,
Եվ այդ համատեքստում իհարկե ավելի կարևոր է դրա մասին խոսել, նաև կարևոր է ասել, որ սա աշխարհասփյուր հայերին է հանդիպում, ոչ միայն Հայաստանի հայերին։ I think that it's important to discuss the anti-fragile nature of Armenia. So, Yes. looking forward to discuss that with you when you are in Armenia. That's an interesting thing. I'm really looking forward also to experience the Armenian wine, because that's basically where it all came from. And among other things, it's emotional, as I'm saying, more than intellectual. Okay. Կարծում եմ, որ շատ կարևոր է հակապատմության գաղափարը քննարկել այս համատեքստում եւ պատասխանի բարձրացնի, որ իրականում ես անհամբեր սպասում եմ եկել գալու Հայաստան, որովհետեւ Հայաստանը ինձ համար կարևոր է ոչ միայն ոգի մասին, բայց ոչ միայն դավոր կարևորություն ունի, այլ շատ մեծ հոգևոր կարևորություն ունի, քաղաքային կարևորություն ունի ինձ համար։ Շատ լավ։ Այժմ պատրաստ ենք պատասխանել համաժողովի հետ կապված ձեր հարցերին։ Հարգելի գործընկերներ, ես ձեզ կփոխանցեմ միկրոֆոնը հարցի ուղղելու համար, այս պահին հարց-պատասխանի ենք կատարում փոխանցում։ Առաջին հարցը Վարդալեվին իմ կողմից, ինչպես տեղյակ եք, Գիտության և գործարարության օրեր 2023-ը միավորներ տարբեր մտքեր և գաղափարներ մեր հարկի ներքո։ Ձեր տեսանկյունից ինչպես կարող է գիտնականների, բիզնես մասնագետների և քաղաքականություն մշակողների միջավայրական համագործակցությունը օգուտ բերել Հայաստանի հետագա զարգացմանը։ Mr. Taleb, can you hear me? I can hear you now a little better. Yeah, I will try to be speaking from here. It's not an hearing, it's not distinct on your Okay, the quality of the sound. It means I get like 40%. Sorry, I will try to be very clear and come closer to you. So the question, Mr. Taleb, is that in terms of the upcoming days of science and business conference that we're having in 2023, how do you see the intersectoral cooperation? And what would you say about the intersectoral cooperation? There will be different scientists and entrepreneurs. What is the role? How do I see what sorry, what Intersectoral cooperation. What would you say about that? Between scientists and businesses. Okay, yeah. I mean, I had a weird childhood. When I was a kid, my father told me, "This, what do you want to do? You want to study business? You become a business person." He was a doctor. You want to study science? You become a doctor or engineer. Or you want to study literature, and then you become, a literary person or a lawyer. I told him the three of them. So when I was like a child, I did not realize that I was going to have three separate careers. One as a literary author or an author, philosophical books. One as a scientist publishing papers. And mostly as a trader. I spent my life as a trader and a businessman that financed by all these activities. So I didn't know I was going to get the three, and I was very lucky. So you're three in one person. So I'm connected to three fields, of course. I worked at the intersection. What I work with is probability. It connects to business, connects to philosophy, connects to uncertainty, connects to order and disorder, and fragility and anti-fragility, probability. And the work connects, of course, to finance and money. So all of these, and to, of course, mathematics. So all of these connect, and it's interesting. I was lucky. Mr. Taleb, I'm lucky. I'm going to come to Armenia because I'm looking really forward to the way of thinking there. Mr. Taleb, I will briefly translate this for the media. Sorry? I will translate this for the media now. Okay. Sorry, so that you know what we're doing. Ես կուզենայի ասել, որ ես շատ փոքր հայրս, ով մասնակցության բժիշկ էր, ինձ մի քանի տարբերակ առաջարկեց, ասեց ինչ ես ուզում համալսարանում սովորել, ուզում ես բժշկություն սովորել, դառնաս բժիշկ, ուզում ես գերականագիտություն սովորել, դառնաս գերականագետ, թե ուզում ես սովորել բիզնես եւ դառնալ բիզնեսմեն։
իրականում ես երեքներ տարա, որովհետև այժմ միջոլորտայնության շատ կարգավորում ներկայացուցիչ չեմ կարող ասել, որովհետև բոլոր երեքները իմ կյանքում կան, որովհետև մի կողմից ես ասեմ, որ զբաղվում եմ առևտրով, այսինքն այն ճանաչել ասում եմ trading, բիզնեսմեն, մյուս կողմից ես գրքեր եմ գրում եւ բացի դրանից ես գրականության հետ շատ ծեր կապ ունեմ ու դրա միջոցով նույնպես գիտնական եմ։ Այսինքն, երբ որ դուք հարցում եք միջոլորտայնության մասին, ես ասեի, որ ինձ համար միջոլորտայնությունը շատ կարևոր է։ Բացի դրանից, երբ ես փոքր էի, ես չգիտեի, որ երեքներ կարող անելը համատեղել, մեկտեղել, եւ որ երեք մասերներով էին ինձ մոտ ներկա, ու գիտեք, հիմա իմ աշխատանքները վերաբերում են հավանականությանը, քաոսին, վերաբերում են աշխարհի կարգի բացակայությանը, հարակից այլ հարցերին, եւ միևնույն է իրենց մեջ իմ աշխատանքները զետեղում են, մեկտեղում են եւ գրականական կողմը, եւ բիզնեսը, եւ գիտական կողմը, որոնք երեքներն հավասարապես կարևոր են ինձ համար, եւ ինչպես ասեց պարոնակարարը, երեքը մեկում են։ Ուրիշ հարցեր։ Շնորհակալություն, այլ հարցեր ունենք, հարգելի լրատվամիջոցների ներկայացուցիչներ։ Բարեկամներ, ես Երեքայրեն հարցարանդիվան, պարոն Քալերի համար, նույնիսկ կապված երեգիք անձուկագիտուսի, դուք ունեք շատ կարևոր միտքը, որ եթե մարդ անցնում հովորելը ծանր պահը, ինքը ոչ թե պետք է ասել, որ այս ծանր ժամանակ անցի, ինքը պետք է այս ժամանակ հոգնի։ Ինչպես մենք ունենք Արցախ, հիմա եւ նույնիսկ կողքը կա ռուսական ուկրաինական պատերազմը, ես ուզում հասկանալ կարող է, որ դուք ներկայացնեք, դուք խորհուրդ տաք, ինչպես կարող է Արմենիան, որպես այս խաղում օգտվել այս ժամանակը իր համար, ոչ թե միայն սպասել, որ այս ժամանակ անցնի, որովհետև մենք այս հարցերը լուծի, ոչ նույնիսկ եւ բիզնեսի նկատմամբ եւ նույնիսկ գիտական ձևով։ Շնորհակալություն։ Mr. Taleb, the question Մոտեցեք եւ առանց միկրոֆոն, շատ լավ լսվում է։ Խոսեք, I don't know, հարցը I խոսեք։ can hear sound-wise, but it's Can you sometimes, hear me better now? yeah, a lot better. Okay. So, Mr. Taleb, the question is as follows. In your book, Anti-Fragility, you're saying that a person should not wait for difficulties to go and to pass and only then to benefit from them, but a person or an organization can benefit from the difficulties as they go through the difficulties, learning that lesson. So my question is that now we have the question of Artsakh, and it's happening also on the background of the Russian-Ukrainian war. And my question is, what advice would you give from an entrepreneurial perspective or a scientific perspective in terms of how we can use this difficult turmoil and upheaval times? Okay. It should come naturally. If you have a good system, things come naturally. And a lot of time, people ask me, hey, what should a country do? I said, okay, I can't advise. It's not my business to advise, but I'm going to make the following observation. Countries that do very well on the stress are countries where there's no fear of failure, where people can fail early. So there's a culture of entrepreneurship that means fear of failure, no fear of small little hits. Take, for example, California, the most frightening place probably for entrepreneurs in the world. It has the highest rate of bankruptcy in the world. And America has the highest rate of bankruptcy. Why? Because people try. So
rather than fund things and fund institutes or that they should, the education, the risk-taking is central, changing the culture to, you know what, it's okay to try. Or you actually must try. It's a duty to try, which is even one step beyond. Thank you. I will interpret the question now back to Lurեր. Ես ուզենայի ասել, որ իրականում երեթե ես չպիտի գործեր տամ երկրի ներքին հարցի վերաբերյալ, որտեղ կառավարությունները պիտի որոշեն, սակայն ես կարող եմ ամեն դիտարկումներով տեսնել, եւ դիտարկումները վերաբերում են հետեւյալին, որ այն երկրները, որտեղ իվանկաշնչությունները, որտեղ մեծ ռիսկի բաժին կա, ասենք այն երկրները, որոնք չեն մատնում ռիսկի դիմել եւ չեն մատնում ձախողել, իրենք ավելի մեծ հաջողությունների են հասնում, իրականում ամերիկայում շնորհքության թիվը բավական բարձր է, սակայն ինչու են այդքան շատ մարդիկ միևնույն է գալիս ԱՄՆ, եւ այդ թվում ես, Բանանից, ինչու են մարդիկ, որոնք ստայեն հուսած պրոգրեսիվ առաջադեմ հայեր նույնպես եկել են ԱՄՆ, եւ մի օրինակ եմ ընդհանրաբերում, որ ԱՄՆ եւ եվրոպական նմանատիպ երկրները իրենք ընդհանրապես չեն վախենում ձախողելուց, եւ երբ ես ասում եմ ձախողել, ես նկատի ունեմ, որ պետք է փորձել, եւ եթե չի ստացվում ոչինչ փորձել, եւ պետք է ստացվում ոչինչ, այդ փորձելը ստացվելը կարևոր է հատկապես եթե դա տեղի ունենում վաղ ժամանակաշրջանում, ոչ թե շատ ուշ։ Դեռ եթե տեղի ունենում ուշ, ապա այլ խնդիրների եք բախվում ժամանակի ընթացքում, ես ողջ եմ տալիս, որ ոչ միայն դուք ձեր մեջ այդ կամքերն եք փորձելու եւ ձախողելու, այլև հասկանաք, որ վաղ ձախողելը ոչ շատ ուշ ժամանակաշրջանում, մինչ ինչ-որտեղ ձեր պարտականությունն է եւ դուք ցանկանում եք առաջընթաց ապրել։ Բացի դրանից ուզենայի նաև հավելել, որ ամեն ինչ պետք է բնական իրականանալ, պետք է բնականից կարողանալ օգնել այն դեպքից, որը ստեղծվել է եւ այն երկրները, ովքեր ունեն բարձր ռիսկայնություն, ովքեր դիմում են բարձր ռիսկի, նույնպես կարողանում են դրանից շահել։ Մի հարց ես տամ։ Mr. Taleb, do you think the government can be anti-fragile? Well, that's bad. When the government is anti-fragile, it's bad news. It means that you know, no matter what happens, the government stays. When you want the governments to be fragile, a good economy is an economy in which all individual rulers, members of the ruling class, are fragile, so you have turnover. The most anti-fragile country in history, for example, Switzerland, is a country where nobody knows who's the president. You see? So that is, and also, I would say a country, a good anti-fragile country, is a place where there's no extra prestige for being in government. Okay. The countries where there's a hierarchy top-down, like France, like Soviet Russia, you know, where being in government is all the prestige. There's no elsewhere. There's some other prestige. So it's better to be, you know, flattered. Well, it doesn't mean the government is not important. It means it should be like embedded as part of business life, as a facilitator of business, rather than as an inhibitor sometimes, you know, of these things. Thank you. Parliamentary has to have a very hard China, so as you see, now if parliamentary parliamentary would one solution and parliamentary like this, if you propose to invent on Haka machine, the Calibri has and first disabled bed, the public is connected in the night of the said, but Kunsun and I have a here arcade. Yet, think what life is usually Yet, next week, I'm usually in the classroom, what I said was, I have a from some of the good one, and I come back, I find you look at the name of that, I take this room, I think it's a short paragraph, and I say, what's in it, and complete years to Hamar, but again, if you speak about the hard cases on Katika Սակայն ինչ-որտեղ տնտեսապես եթե մշակութային առումով նույնպես այս ամենը ազդում է կառավարության կառավարման մոդելի վրա։ Շնորհակալություն, ունենք այլ հարցեր։
Խալեր, դուք նշեցիք, որ նաև բիզնեսով եք զբաղվում, ցանկանայի մի քիչ մանրամասնեիք ինչպես է համատեղում գիտությունն ու բիզնեսը եւ այդ համատեքստում ինչ որ կտակ հայ գիտնականներին։ Mr. Taleb, you have also mentioned that you are combining entrepreneurship together with science. So would you please give us more details, and also how could you advise people in Armenia how they can combine science and business, science and entrepreneurship? What would you say, Mr. Smith? I wrote 5 books, called The Inserto, and it was translated into Armenian. Yeah. The last volume is called Skin in the Game. So in Skin in the Game, one of the principles is never, never, never. Okay? Tell people what they should do, tell them what you do. For example, don't tell people, hey, you should buy the stock. Tell them, no, this is what I have in my portfolio. You see, tell them what you eat, don't tell them what you should eat. So that is one of the principles of Skin in the Game. So I am an entrepreneur, of course, on the side. I have, in the financial industry, in the technical field, I have been involved. But I warn people from, that don't make the following mistake. A lot of people start with science, you see, and then try to find business applications. It works a lot better when you start with business and try to find scientific enhancements. So like you have a business, so it is, and then you look for science perhaps to help you. But starting from science, and then, let's look at business, it works, you think it works, but you only see survival. Because it works maybe 1% of the time, but you think it's a norm because you don't see the other failures, the 99 failures, or actually maybe 999 failures for every 1,000. So this is why it's best to start with business and go bottom up and then look for scientific help when needed. Ես դուք եմ գրել, վերաբերել այս թեմային եւ դրանք հայտնական մասններ խոսքա։ Ես ուզում եի ասել, որ ամենավերջին գրքումները դրան անդրադառնում, որ այսպիսի մի խորհուրդ կա, որ եթե դուք որևէ բան եք անում, մի ասեք դիմացին, թե ինչ անի, ասեք, թե դուք ինչ եք անում։ Այսինքն փոխանակ ասեք, որ պետք է ինչ-որ բան գնել, ասեք, դեք ես ունեմ այսինչ արտադրանքը, որը կարող եմ ներկայացնել ձեզ, փոխանակ ասեք, որ պետք է այսինչ բան ուտել, դուք ասեք, դեք ես այսինչ սնունդն եմ օգտագործում։ Ինձ համար դա շատ կարևոր է, որովհետև դուք այսպես կարողանում եք ձեր օրինակով ցույց տալ այն պետք է իրականացնել, եւ եթե խոսքը գնում է խորհրդի մասին, կասեի ընդհանրապես, որ շատ մարդիկ այդպես սխալներ են իրականացնում։ Սկզբից հաճախ սկսում են գիտությունից եւ ապա փորձում են դեպի բիզնեսը մշակութային ոլորտը գործել, սակայն ես կարծում եմ, որ հակառակը պետք է սկսել բիզնեսից եւ ապա միայն գիտական ճանապարհն ասել, որովհետեւ եթե դուք սկսում եք գիտությունից, կարող է դες համար ավելի բարդ լինել, կարողանալ ձեր մտքերը բիզնես ոլորտում, բիզնես ասպարեզում իրականացնել, իսկ եթե սկսում եք բիզնեսից, ապա դուք կարողանաք նաեւ գտնել գիտական նկարություններ, գիտական առողջություններ, որոնք կարող են ձեր բիզնեսը ցուցաբերել։ Mr. Taleb, just to give you a clue on our future meeting, of course in Armenia, Armenians are entrepreneurs, and according to recent data, 87% of people in Armenia want to have their own business. 87%. Yeah. This is part of some cultures. Yeah. For example, in many places, including yours, it's better to be an entrepreneur on a small business than executive, making a lot more, more money, have a higher income of a large business. But unfortunately, our businesses do not use science, as you mentioned. Yeah, and our intention is through our initiatives and conferences to show businesses that usage of science in their businesses would add a lot of productivity, innovation, and growth. So therefore, I would ask you to think about that, that we can together convince our businesses to engage science in their business.
So it is so in our case as well, because last year Armenia's economy has grown at a pace of 12.6%, which is among the highest growth in the world. And this year we also have 11.4% growth. So it's just like you said, it's post-traumatic growth. Post-traumatic. One thing people fail to discuss is they talk about post-traumatic, syndrome, right? PTSD. They don't talk about post-traumatic growth. 10 times more prevalent for individuals. 10 times. In other words, you get a shock, you're 10 times more likely to do better in life from that shock than you are, provided, of course, the shock doesn't kill you. Yeah, of course. Thank you very much. It was a pleasure, and looking forward to have you in Armenia. I am looking forward to comments like going back, partly going back to the roots. Thank you. See you. Thanks. So I mean, there was a mystery. We couldn't understand why we have so many Armenians in northern Syria and Lebanon. Yeah. And why do they do so well there? And we did that genetics paper showing that it's not a recent arrival after 1917, nor was it during Tigran. It was much earlier. There had been, some, back and forth flow. It was a trading region, and Armenia should have been there. Okay, thank you very much. Bye. Well, thank you. I'm honored. Bye. I'm looking forward. Շատ ավելի բարձր աշխատավարձ են ստանում այն մարդկանց համար իրականացնելով, այսինքն աշխատող լինելով, նրանք միևնույն է իրարացում են իրենց ձեռնարկատեր, իսկ եթե գումարը այդքան մեծ չէ, որովհետև սա մշակութային է, ապա քննարկումը ծավալվեց Հայաստանի հնայի մեծ աճի մասին, որտեղ անցած տարի նկարագրեց, որ հնայի աճի գրանցվել է 52.6%, եւ այս տարի ակնկալվում է 11.4%, եւ բարենպալերով պատասխանեց, որ այդպիսի մի սինդրոմ կա, որ հաճախ խոսում են հետտրավմատիկ ստրեսի մասին, այսինքն նոտրիբանական իրավիճակի մասին, քանի որ հարց կա նաեւ, որը պատերազմին է առաջվում, սակայն միշտ չէ, որ մարդիկ խոսում են այն հետտրավմատիկ աճի մասին, հետտրավմատիկ իրավիճակներում գտնվող երկրների տնտեսական աճի մասին։ Այսինքն այդպիսի երկրները, որոնք որևէ ցնցումի են ենթարկվել, կարող են 10 անգամ ավելի մեծ աճ գրանցել ու կարծես օպտիմալական ինֆորմացիայի մասին շատ են խոսում, տնտեսական աճի հնարավորությունների մասին ավելի ինչ են խոսում։ Պարոն նշեց, որ պարոն Խալեդից նաև ակնկալվում է հատուկի հանդիպումներին, որ միասին կարողանան քննարկել, թե Հայաստանում ինչպես կարելի է մեկտեղել, զետեղել գիտությունը և ձեռնարկատիրությունը ու ինչպես կարելի է այդ ամենին զարկ տալ, որպեսզի հայ ձեռներեցությունը ընդհանա գիտության այն ուղով, որը նախնշված է եղել, և որը ասենք կարևորագույնների։ Լավ, հարգելի գործընկերներ, շնորհակալություն այսօր մեզ այցելելու համար։ Մենք կպահենք լրատվական հոսքը այսպես ասած ակտիվ, տեղեկացնենք մեր այլ հյուրերի մասին շուտով եւ իհարկե սիրով կսպասենք ձեզ դեկտեմբերի 1-ին եւ 2-ին Գիտության եւ գործարարության օրեր համաժողովին։ Շնորհակալություն։ Կառավարության կողմից ուշ է հրապարակվել ապրանքների ծածկագրերի մասին է խոսքը։ Այսինքն մայիսի սկզբին մենք հայտնվել ենք պատժամիջոցների տակ, մինչդեռ կառավարությունը որոշումը հրապարակել է մայիսի 24-ին, ինչով է պայմանավորված, եւ եթե ունեք թիվ քանի ընկերություն է այս պահին հայկական ընկերություններից, որ պատժամիջոցների տակ է եւ եթե բողոքարկել են, ապա ինչ արդյունքներ կան այդ մասով։ Պատժամիջոցների ծածկագրերը, այսպես ասած, հրապարակում է ԱՄՆ կառավարությունը կամ Եվրամիությունը,
եւ այստեղ Հայաստանի կառավարությունը պատժամիջոցների վերաբերյալ որևիցե ծածկագրեր չի հրապարակում։ Ուղղակի հաշվի առնելով այն, որ որոշակի տեսակի ապրանքների վերաբերյալ կա ռիսկայնության մեծ աշխարհ, մենք գիտեք մայիսին մի որոշում ենք ընդունել 808 որոշումը կառավարության, որով 38 վեցանիշ ապրանքանիշերի նկատմամբ սահմանել ենք արտահանման վերահսկողություն, որը պետք է թույլ տա, որ մենք լրացուցիչ զննումների արդյունքում ապահովենք այն, որ մեր ընկերությունները չընկնեն երկրորդային սանկցիաների ազդեցության տակ։ Այս պահին իմ ունեցած տեղեկություններով 10-ից ավելի քիչ են այն ընկերությունները, ովքեր հայտնվել են պատժամիջոցների տակ, եւ որոշ դեպքերում մենք փորձում ենք քննարկել այդ ընկերությունների պատժամիջոցներից դուրս հանելու հարցը, հաշվի առնելով, որ դրանք երկար տարիներ Հայաստանում աշխատող ընկերություններ են, որոշ այլ դեպքերում մենք չենք էլ խառնվում, հաշվի առնելով այդ ընկերությունների գործունեության ձևը, այսպես։ Եվս մեկ հաց Իրանի հետ կապված դուք որոշ ժամանակ առաջ նշել եք, որ Իրանի հետ նախատեսում եք համատեղ ապրանքներ, որպեսզի արտադրվեն, ինչ փուլում է, ինչ ապրանքների մասին էր խոսքը։ Տարբեր գործընթացներ են գնում, դուք գիտեք նաև, որ վերջերս ես հրապարակել եմ, որ իրանահայ ներդրողները Հայաստանում սկսում են արտադրել հարավկորեական, բայց դա երեք երկրների միջև փոխհարաբերություններ են։ Այսպես, տարբեր, եթե նայեք, օրինակ առաջի 6 ամսվա տվյալներով Հայաստանում նոր բացված ընկերությունների քանակը 5400 է, որոնցից ամենաշատ հիմնադիրներ Հայաստանի քաղաքացիներն են, հետո Ռուսաստանի, երրորդը Իրանի քաղաքացիները, 100-ից ավելի, եթե չեմ սխալվում, ու այդ բոլոր ընկերությունները ստեղծված են ինչ-որ բաներ արտադրելու, ինչ-որ բաներ վաճառելու, գնելու եւ այլնի համար, այնպես որ այդտեղ ես տեսնում եմ որ համագործակցությունը շատ նորմալ ընթանում է։ Ինչ ապրանքատեսակներ, օրինակ սնունդ, տարբեր։ Սնունդը, շինանյութը։ Եվ եւս մեկ հարց, տնտեսագետները պնդում են, որ Հնդկաստանի հետ մենք կարող ենք շատ մեծ թվերի առևտուր ունենալ, պարզապես կոմունիկացիաների խնդիր ունենք, այս մասով քայլեր ձեռնարկվում են, թե ոչ, եւ արդյոք ճիշտ է, որ կոմունիկացիաների խնդիրն է, որ առևտուրը չի զարգանում Հնդկաստանի հետ։ Այո, ճիշտ է, կոմունիկացիաները Հնդկաստանի հետ դեռևս հրկված չեն, այսպես ասենք, եւ լոգիստիկան հեշտ չի։ Եվ համաձայն եմ, որ Հնդկաստանի հետ առևտրաշրջանառությունը մեծ պոտենցիալ ունի, եւ դուք գիտեք, որ մեր առաջարկով վարչապետի հրամանով ստեղծվել է աշխատանքային խումբ, որը պետք է ուսումնասիրի Հնդկաստանից մինչև Եվրոպա բեռնափոխադրման նոր արագընթաց միջանցքի ստեղծման հնարավորությունները, ասեմ, որ այսպիսի փորձեր անցյալում են եղել, եւ մեր նպատակը, այդ խմբի ղեկավարը ես եմ, մեր նպատակը այնպես անել, որ բեռները Հնդկաստանից Հայաստան, Հնդկաստանից Եվրոպա, Հայաստանի միջոցով անցնեն հնարավորինս արագ եւ էժան, եւ այդ առումով խումբը աշխատում է եւ կարծում եմ մինչեւ տարվա վերջ մենք արդեն հստակ առաջարկ ունենանք, թե ինչպես պետք է անել, որպեսզի թե Հնդկաստանից Հայաստան, թե Հայաստանից Հնդկաստան եւ ընդհանուր մինչեւ Եվրոպա մենք կարողանանք արագ եւ համեմատաբար էժան բեռնափոխադրման միջանցք ստեղծել։ Իրանով է անցնելու։ Այո։ Պարոն Քերեվյան, ես ասուլիսի թեմայով հարց հալոնեի, դուք ասացիք վերջ, դրա համար ես արդեն հարցս չտվեցի։ Դուք հաճախ խոսում եք նրա մասին, որ շատ չնչին տոկոսն է մեր բիզնեսի օգտագործում իրենց գործունեության մեջ ինովացիաները եւ գիտության արդյունքները։ Ինչու՞ մա խնդիրը, կարաք դա բացատրեք ու ասեք, որ ոլորտներն են օգտագործում եւ որ ոլորտները ավելի ցանկալի է որ օգտագործեն։ Ինձ թվում է պարոն Թալեբն էլ իր խոսքի մեջ ակնարկեց, թե որտեղ է խնդիրը, երբ որ ասեց, որ զարմանալիորեն հայերը նախընտրում են փոքր բիզնեսի տեր լինել, քան մեծ բիզնեսի տնօրեն, եւ կարծում եմ խնդիրը կանում է նրանում, որ այդ փոքր բիզնեսից դեպի մեծ բիզնեսի անցնելը մեծ հոգեբանական ջանք է պահանջվում եւ
եւ շատ ընկերություններ հաճախ փոքր կամ միջին բիզնեսի մակարդակում հայտնում են իրենց կոմֆորտ զոնայում եւ ել չեն փորձում այդտեղից դուրս գնալ, որը մեր տնտեսության պարագայում կարելի ասել մեծ շռայլություն է։ Մենք կարծում ենք, որ ամեն մի մարդ պետք է ձգտի հասնել առավելագույնին եւ հենց դա է, որ մենք փորձում ենք մեր փոքր, միջին եւ նաեւ մեծ ընկերությունների մեջ սերմանել, որպեսզի իրենք չբավարարվեն եղածով եւ փորձեն ներդնելով նոր գիտական միտք կամ հայտնագործություններ կամ նաեւ միջազգային փորձեն ել ավելի մեծացնել իրենց բիզնեսը, այն բիզնեսը, որը մեծ է Հայաստանում դառնա միջազգային, այն բիզնեսը, որը փոքր է Հայաստանում, ելի դառնա միջազգային միանգամից, այսինքն փորձում ենք մեր ընկերությունների, այսպես ասենք, մտահորիզոնը լայնացնել եւ մատնացույց անել, որ իրենց շուկան իրականում ոչ թե Հայաստանն է, ոչ թե ԵԱՏՄ-ն է, այլ ամբողջ աշխարհը։ Իսկ որ ոլորտները օգտագործում են ինովացիաները եւ գիտությունը։ Դե ամենաշատ ինովացիաները բնականաբար օգտագործում է IT ոլորտը։ Օրինակ ասել, որ մյուս բոլոր ոլորտներում դրանք քիչ են, հա, օրինակ գիտեք, որ մենք վերջերս տեքստիլի ռազմավարությունն ենք, տեքստիլ ոլորտի ռազմավարությունն ենք գրել, այնտեղ էլ ոնց որ եղած վատ վիճակից փորձում ենք տեղափոխել ոլորտը դեպի ավելի ինովացիոն, ավելի, այսպես ասենք, product oriented, ոչ թե labor oriented, էլի, այսինքն ոչ թե աշխատուժ վաճառենք, այլ ապրանք վաճառենք, հա, իր դիզայնով, մարքեթինգով, բրենդինգով եւ այլն։ Իսկ փոքր միջին բիզնեսը հնարավոր է այսօրվա լույսությամբ քանի տոկոս է կազմում։ Բավական զգալի, մոտ 60%-ն է կազմում։ Այո։ Նույնիսկ ավելի շատ տարբեր հաշվարկներ կա, բայց ինչի է դա կապված դա, որտեղ անցած տարի դուք ասում եք 27-28%-ի մասին, իսկ հիմա ասում եք 60%, այդպես է։ Չէ, տարբեր, դե գիտեք, անցած տարի 12000-ից ավել ընկերություն է բացվել, մասնաբաժինը էապես փոխվել է։ Գործակալությունը կանխատեսում է, որ 23-24 թվականներին դրամը արժեզրկվելու է եւ հասնելու է դրամ կուրսը միջ Ուկրաինայի պատերազմի մակարդակին եւ ավելի բարձր։ Էկոնոմիկայի նախարարությունը իր պլաններում այդ հաշվի առնելու է, թե ոչ։ Այդ վերջի մասը ինձ թվում է չկար գրած Fitch-ի ռիփորտի մեջ, որովհետեւ Fitch-ի ռիփորտում ես կարդացել եմ մանրամասն, այնտեղ մեղմ արժեզրկման մասին խոսք կա գրած, բայց որ կհասնի ասենք 2022 թվականի հունվարի 1-ի մակարդակին, այդպիսի արտահայտություն ես չեմ հիշում Fitch-ի հաշվետվության մեջ։ Նախ պետք է ասեմ, որ մենք բավական ոգևորված ենք եւ վաղուց ենք աշխատում Fitch-ի հետ, որպեսզի ըստ իրենց մեթոդաբանության նաեւ ուղենք են թույլ կետերը, որը որ կա մեր կառավարման կամ մեր ֆինանսներում, որպեսզի կարողանանք արձանագրել աճ եւ շատ լավ է, որպեսզի որ մենք իրականում հասանք այն վարկանիշին, որը Հայաստանի ամենաբարձր վարկանիշն է, իհարկե եղել են նախկինում նաև էլի այսպիսի վարկանիշներ, BB- ստաբիլ, բայց սա իրականում ամենաբարձր ցուցանիշն է, որին Հայաստանը երբևէ հասել է։ Բնականաբար սա մեր համար բավարար չի, որովհետև մեր նպատակն է հասնել այսպես կոչված investment grade-ի, որը BBB- է, այսինքն դրան դեռ 3 քայլ ունենք հասնելու համար, բայց կարծում եմ, որ հետևողական աշխատանքի արդյունքում դա հնարավոր է։ Էլի Fitch-ը իր զեկույցում նշել է նաև որոշ այլ լավ եւ վատ բաների մասին եւ բնականաբար այդ բոլոր կետերին մենք ուշադրություն ենք դարձնում մեր աշխատանքում։ Իսկ դրամի արժեզրկման կանխատեսումն է, ինչպես է դա ազդելու հատկապես էքսպորտի վրա։ Տեսեք, բնականաբար դրամի արժևորումը բացական ազդեցություն ունի արտահանման վրա որպես ֆակտոր, բայց դուք գիտեք, որ առաջի երամսյակում մեր արտահանում համախառն արդյունք հարաբերությունը հասել է 62.6%-ի, որը պատմական մաքսիմումն է, իսկ առևտրային սալդոն
նեղացել է մինչև հնայի 1.6%-ը, որը էլի պատմական մինիմումն է, այսպես ասած, եւ ցույց է տալիս, որ Հայաստանը շատ մոտ է արդեն դրական առևտրային սալդոյի անցնելու, մենք անապեր սպասում ենք հաջորդ շաբաթ կհրապարակվի երկրորդ երամսյակի թվերը, եւ դու գիտեք, որ զբոսաշրջիկների մեծ ներհոս կա եւ մեծ է հավանականություն, որ մենք ավելի լավ թվեր կունենանք։ Տեսնենք, ուզում ասել, որ անկախ դրամի արժևորման բացական ազդեցությունից մեր մոտ արտահանման ոլորտը այդքան էլ վատ չի զգում իրեն, բնականաբար մենք ինտենսիվ աշխատում ենք մեր արտահանողների հետ, որպեսզի իրենք դիվերսիֆիկացնեն շուկաները, որովհետև կախվածությունը միայն մեկ շուկայից բավական այսպես բիզնեսի տեսանկյունից վտանգավոր է, որովհետև ռիսկերը այսպես օգտագործելով այսօրվա լեքսիկոնը շատ ավելի հակափխրուն կարելի է լինել, եթե աշխատում ես շատ երկրների հետ եւ ոչ թե մի երկրի հետ։ В последнее время в Армении наблюдается в некотором роде инвестиционный бум. С одной стороны, это хорошая новость, но с другой стороны, многих не особенно воодушевляет появление на рынке такого количества нерезидентов. Какие риски вы рассматриваете? Ну, мир меняется быстро. Աշխարհը արագ է փոխվում եւ կառավարությունների եւ կառավարությունների եւ պետական այլ մարմինների կարևոր աշխատանք է կայանում նրան, որպեսզի նույնքան արագ ադապտացվի։ Ասենք, եթե օրինակ հանրացախ առևտրում հայտնվում են այնպիսի գիգանտներ, ինչպիսին են Amazon-ը եւ Wildberries-ը, որոնք կարողանում են կերպարանափոխել հանրացախ առևտուրը, ապա կառավարությունը պետք է փորձի հնարավորինս արագ ստեղծի անհրաժեշտ պաշտպանական մեխանիզմները եւ հարկային նաեւ մեխանիզմները, որպեսզի թե փոքր բիզնեսը, թե մարդիկ, թե պետական բյուջեն վնաս չկրեն։ Այդ առումով մեր կարծիքով մեր ֆունկցիան պետք է լինի ոչ թե պրոգրեսը կանգնեցնելը, այլ պրոգրեսին հարմարվելը եւ կարելի ասել պրոգրեսը թամբել է, այսպես ասած, նստել այդ պրոգրես կոչվող ձիու վրա։ Հարթակներում ես տեսել եմ տենց նորություններ, որ Հայաստանամուտ գործում McDonald's-ը։ Ես չգիտեմ այդպիսին։ Չէ, ես չգիտեմ այդպիսին։ Բայց լավ բան է։